կացնեմ ձեզ, նաև ազգային անվտանգության ծառայությանն եմ ուզում տեղեկացնել։ Ձեզ հատկապես եմ ասում, պարոն Աբազյան, ձեր գլխավորությամբ, դադարեցրեք այս հեռախոսային այլանդակ հարձակումները։ Չեմ չափազանցում, կարող եմ ցույց տալ ձեզ, իմ հեռախոս ուղակի հարձակման թիրախը 2 րոպե 1, 3 րոպե 1, 5 րոպե 1 տարբեր հեռախոսահամարներով հեռաձայնում են, տարբեր խոսքերով անջատում են, հեռաձայնում են, չգիտեմ ինչ գործիքներ են փորձում ներդնել, ամբողջ օրվա գրեթե ինչ ասեմ, մեծ մասը դրանով է անցնում, Telegram-յան ալիքներով, հյուրանքների տարապ ու տեղանք ամեն աստիճանի, ես ծիծաղով ու ժպիտով եմ ասում, պարոն Աբազյան, ձեր ամբողջ համակարգը կարգի իրավիրեք, խախտվում է քաղաքացու պարզագույն իրավունքները, բռնություն է սա, հոգեբանական, ինչ տեսակ ուզում եք, թեպետ չունեք ձեր տողերի մեջ դրանք, հոգեբանական, բարոյական, բայց ինչ չի ազդելու, մարդու որդիներ, վահանկա վրաս, ձեր բրոնե ժիլետներից ավելի, ձեր վահաններն ու բրոնե ժիլետները, բրոնե ժիլետ, զրահա բաճկոնները, ձեր բառն էր բրոնե ժիլետը, զրահա բաճկոնները ոչինչ են, այն մեծ վահանի դիմաց, որը ով հրճակել ենք ասելով, թե տերն է իմ լույսը և կյանքը, և ումից են վախենալու, տերն է իմ կյանքի ապագան, ումից են դողալու, և որպեսզի թաքուն չնկարեք, հեռախոսները չլսեք, ձեզ այդքան մարդկանց ավելորդ չաշխատացնեք, մեղք են այդ մարդիկ, բայց լավ բաներ են սովորում, վստահ եմ, շատ լավ բաներ տրեյնինգ են լինում, սովոր, շամշադինում տրեյնինգ են ասում, շատ լավ բաներ են սովորում, վստահ եմ ահագին մարդու կյանք փոխվել է այս ընթացքում, որպեսի չլինեն, ես բաց և ինտենսիվ կերպով, ինչպես ասացի, հանդիպումներ եմ ունենալու քաղաքական, հանրային շրջանակների հետ, անհատների հետ, հասարակական կազմակերպությունների հետ, չեք հավատա, օրվա ամեն կես ժամն ու մեկ ժամը տարբեր խմբեր անհատներից սկսած, ինչքան մարդիկ են հանդիպում, անհավատալի, ես ձախ ձեռքս քոր ա գալիս, մենք մեր խնդիրը դրել ենք, նպատակը սահմանել ենք, որոշել ենք, մեզ պետք է նոր կառավարություն, ժողովրդի կառավարություն, ցավող կառավարություն, տարապող կառավարություն, հաշտության կառավարություն։